հենց այս բազմանունքների աշխարհումը մոլորակից հենց այս կոմունիսի մեկին ամբողջ աշխարհը նշում է երեխաների պաշտպանության միջազգային օրը եւ աշխարհում առավել քան բարի ու դրական ու նաեւ էմոցիոնալ օր քան փոքրիկների պաշտպանության օրն է կարծիքիս համաձայն ես Թաթուլ որ երևի թե չկա բարիս Բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր առավոտ են սկսել են մեզ հետ։ Իհարկե շատ հաճելի է օրը սկսել երեխաների հետ, որովհետև երեխաները այսպես տոնական, այսպես զարդարել են արդեն մեր տաղավարը եւ երեխաները։ Հարցրեցի ծանոթանալ։ Ինձ թվում է հարցրեցի ծանոթանալ, բայց նայվից մեկ անգամ կծանոթանանք, որպեսզի նաեւ մեր հանդիսատեսը ծանոթանա երեխաների հետ։ Եվ այսպես երեխաների պաշտպանության միջազգային օրը հարգելի բարեկամներ, սահմանվել է 1925 թվականին Ժնևում երեխաների պաշտպանության համար շրավիրված համաշխարհային ժողովի ժամանակ եւ 1949 թվականին կանանց ժողովրդավարական միջազգային դաշինքը այդ օրենքը ընդունել է 1950 թվականին ի պաշտպանություն ամբողջ աշխարհի փոքրիկների ՄԱԿ-ը որոշեց, որ հենց այսօր առավել քան ծրագրերն են շատ լինելու, առավել քան միջոցառումներն ուղղված է լինելու ոչ միայն հունիսի 1-ին ի պաշտպանություն փոքրիկների, այլ նաև ամբողջ կյանքի ընթացքում նրանք ունենան պաշտպանության սիրո, հոգատարության ու ջերմության կարիք, եւ որ յուրաքանչյուր փոքրիկ ապրի ու մեծանա եւ իրան հոգ մանկությունն անցկացնի իր ընտանիքի ջերմության ներսում։ Այո։ Շատ լավ եւ նորից արդեն այսպես անցանք այդ թվականների այսպես անցումներից եւ արդեն մոտեցանք մեր երեխաներին եւ հարցնենք տեսնենք թե ովքեր են այսօր մեզ հյուրընկալվել։ Ահա սկսենք իմ կողքի այսպես գեղեցկուհուց, ինչպես է քո անունը։ Իմ անունը Վարդուհի է։ Վարդուհի ջան, մի քիչ բարձր ես խոսում, որ Թաթուլը մի քիչ լավ չի լսում, նա արդեն ծերացել է։ Փոքրիկ չեմ, հա։ Իսկ քո անունը ինչ է։ Դավիթ։ Այ Դավիթը շատ բարձր։ Շատ լավ։ Դավիթ, դու Սասունցի Դավիթին ճանաչում ես։ Իսկ սիրում ես։ Իսկ նրա նման ուժեղ ես։ Շատ լավ, իսկ անունը ինչպես է։ Մոնիկա։ Մոնիկա, շատ գեղեցիկ անուն։ Հովո։ Հովո։ Ոչինչ։ Շատ լավ։ Դե փոքր ես այդուլիկն եմ։ Ես 6 ամսական եմ ու չնայած ես չեմ կարողանում խոսալ, բայց բոլորից հետ խելացի եմ։ Ու հենց հիմա մենք փուչիկով այսպես Այայնքո։ Ահա։ Այայնքո։ Եվ տեսնենք թե այսօրվա փոքրիկները ինչ երազանքներ ունեն եւ ինչ են ուզում նրանք դառնալ։ Այ հարցս ուղեն Վարդուն։ Վարդուն, ինչ ես ուզում դառնալ։ Որ այ մեծանաս։ Դե գեղեցկուհի ես, երևի կուզենաս նաեւ մոդել դառնալ, ինձ թվում է, բայց այնուամենայնիվ ինչ կուզենաս դառնալ։ Երկչուհի։ Երկչուհի։ Այ որ ասեցիր երկչուհի, մտածում եմ իսկ կարող է դու մի փոքրիկ այսպես կատարում անես մեզ համար։ Հա մի փոքրիկ, մի այսպես մի փոքրիկ քարատով երկես։ Իսկ ուտը հաթու հունոքնեն մնացած երեխաներն ու երկեն միասին հունիսի մեկ երգ։ Կարծում եմ, որ բոլորը կիմանան այդ երգը։ Հա։ Գնանք։ Գնացինք։ Պատրաստ, 3, 4։ Մեկը հունիսի, մեկը հունիսի, օրը խինդովլի է, դու ինձ սկսի։ Դե եկեք պարբնենք, երկենք միասին, մանուկ մերի տանն է, մեկը հունիսին։ Դե եկեք պարբնենք, երկենք միասին։ Այն փոքրիկը շատ ակտիվ է։ Ես չէ։ Լավ, անցնենք այ տեսնենք թե ինչ է ուզում դառնալ Սասունցի Դավիթ։ Ահա։ Ես ուզում եմ դառնալ նախարարապետ։ Նախարարապետ։ Շատ լավ, կարծում եմ, ասում է դառնալ։ Բոլոր նախարարներն իրեն ծաթորի համար սկսեցին վախենան հարգելը։ Իսկ որ դառնաս նախարարապետ, ինչ է, ինչ է սանելու, հա, Սասունցի Դավիթ։ Թաթուլին մի լավ գործի կտեղավորես։ Ապրես։ Շատ լավ։ Իսկ Մոնիկան ինչ է ուզում դառնալ։ Բժշկուհի։ Բժշկուհի, ապրես, իսկ Հովոն։ Սպայդերմեն։ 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 Ինչ, ինչ ես ուզում դառնալ Սպայդերմեն, Հովանես։ Մուլտիկներում է։ Լավ, քանի որ մուլտիկներից խոսեցինք, Վարդու ամենասիրելի մուլտը ո՞րն է։ Հա, Վարդուի ամենախոս սիրած մուլտը ո՞րն է։ Մինի թուխ, ահա։ Ես մտածում եմ, որ հիմիկվա երեխաները այդքան էլ չեն, չգիտեն։ Բացի Մաշայից, այո, բացի Մաշա եւ Մեդվեդից, չգիտեն այ նաեւ Վինի թուխի մասին։ Իսկ Սասունցի Դավթի ամենասիրած մուլտֆիլմը ո՞ն է։ Սասունցի Դավթ։ Նու Պագադին, ահա։ Իսկ ո՞նը Մոնիկա։ Ֆիքսիկները։ Ինչ է։ Ֆիքսիկները։ Ֆիքսիկները։ Ինչու է սիրում ֆիքսիկները Մոնիկա։ Որովհետև նրանք սովորացնում են մարդիկ մաքուր լինել։ Ապրես։ Շատ լավ։ Իսկ դու։ Ֆիքսիկը դրուզիա։ Ահա, դա նոր մուլտֆիլմ է, երևի մենք չգիտենք, հա։ Մենք ռուսերեն գիտենք։ Հա, ի՞նչ ասեց Հովանես, այ որ դու հասկանում ես ռուսերեն։ Ես էլ հասկանում եմ։ Հասկանում ես։ Հասկանի, որ մեր այն փոքրիկ հերոստատիտողները, ովքեր չգիտեն ռուսերեն, թե որ մուլտֆիլմի մասը խոսքը դնում ես։
Ահա։ Սպեսի եւ դրուզիա։ Այսինքն։ Հա։ Սպեսի եւ։ Սպեսի եւ իր ընկերները։ Ապրեք, շատ լավ։ Ահա, շատ ապրեք, իսկ հասկանալի է, որ Մաքսային Միթյան բուրմունք արդեն գալիս է ներկայիս փոքրիկներ։ Շատ լավ է։ Իսկ մեր փոքրիկները, որ խնդրեն քերթով այսպես կարտասանեն մեզ համար, ինչ որ մի հետաքրքիր, ձեր ամենասիրած այսպես բանաստեղծությունը կարտասանեք, հա՞։ Սկսենք Վարդուց, թե Հովանեսից սկսենք։ Վարդուց։ Վարդուց։ Աղջիկներին ռիճում են։ Դու հավեր սղա երագույն դրոշ, փոքր միջգույնը մեր արյունն է տակ, որով մեր բախտի ծանրան նրոշ քարգուներում մեր աստղը կտանք։ Ապրի Վարդուհին։ Հահա, Սասունցի Դավիթը։ Հարասատն աշխքո ամեն մի տարում ինչու ուղեջույի քերքան։ Իմ կյանքում այբենարան է կոչվում։ Հրաժեշտ եմ տալիս մենք ես, բայց ես գիտեմ, որ մենք հաճախ կհանդիպենք, չէ՞ որ ամեն գիրք կարդալիս նրա միջից կճպտաս ինձ։ Ապրես, ապրես, Մոնիկա։ Կորչելու Ժողովուրդ, թե չծը մեր մեծ երկունքով մեծ ռոպատար, հայոց լեզու փառք, հայ գրերը ստեղծողին, հայ ազգը հավերժ պահողին։ Այդպես միասին։ Ահա, շատ լավ է։ Հայ մոլոն քեզնով ասա, հարի մասին քեզնով ասա։ Ատարա փերում բադուխ թայի, ճերմակ արգի իմ հայոց լեզու։ Ապրես, շատ լավ, շատ լավ։ Կարծում ավելի քան երբ փոքրիկներն են խոսում մայրենի, հայոց լեզվի ու առհասարակ արմատների մասին, դրանից ավելի մեծ երջանկություն յուրաքանչյուր ազգի համար լինել չի կարող։ Քանի որ իմ գրքում գտնվող փոքրիկ այդան արդեն իսկ հոգնել է, հարգելի հրստատողներ, ես առաջարկում եմ ընդմիջվենք, այդային հասցնենք իր մայրիկին, իսկ մնացած փոքրիկներին այ այստեղից ջերմորեն ողջունում ենք ու ասում շնորհավոր հունիսի 1-ը։ Միասին շնորհավոր հունիսի 1-ը։ Հաղորդման այս հատվածում սիրելի հեռուստատեսողներ, արդեն մենք ենք ձեզ ասում բարի լույս, ինչպես տեսնում եք, մեր աղավարում այսօր առավել քան տոնական է հեքիաթային ու լավ տրամադրություն, որովհետև մեզ հետ են աշխարհի ամենաբարի էակները, փոքրիկները։ Այսօր հունիսի 1-ն է երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Իրոք որ շատ բարի օր է, մեր տրամադրությունը շատ բարձր է, մեր տաղավարը շատ գեղեցիկ է։ Այո, փուչիկներով եւ լավ տրամադրությամբ, ինչպես տեսնում եք, մեզ մոտ տոնական արդեն վիճակ է։ Եվ իհարկե, մինչեւ փոքրիկների հետ զրույցի բռնվելը, կարծում եմ դուք սիրում եք, չէ՞, մուլտֆիլմեր։ Այո։ Տղաները սիրում են մուլտֆիլմեր։ Այո։ Շատ լավ է, մենք մի քանի խոսք կասենք մուլտֆիլմից, իհարկե միասին կխոսենք, եթե դուք տեսել եք այդ մուլտֆիլմը, ապա միասին կքննարկենք։ Առաջին մուլտֆիլմը դա Կունգ Ֆու Պանդան է, տեսել եք այս մուլտֆիլմը։ Այո։ Եվ պետք է նշենք, որ այս մուլտֆիլմը դիտելիս իհարկե հնարավոր է սովորել մի շարք չինական բառեր, օրինակ գլխավոր հերոսների անուններ ունեն իրենց իմաստները, Շիֆու նշանակում է ուսուցիչ, Թայլունգը մեծը վիշապ, Ուգվեյ։ Մուլտֆիլմի չինական տարբերակում վարպետ կրունկի ձայնը կրկնօրինակել է Ջեկի Չանի որդին։ Օյ, իսկ Սպունգ Բոբը տեսել եք, չէ՞։ Այո։ Այո։ Նրա կերպարը ինչ տիպի է։ Սպունգ։ Ահա։ Ասենք որ Սպունգ Սպանջ Բոբը եղել է ի սկզբանե Սպանջ Բոյ, հետո նրա անունը փոխվել է, իսկ Սպունգ Բոբի վրա կա 40 անցք։ Հատկապես ինձ այդքան Սպունգի նման, այո։ Այսինքն իր դեպքում Զատիկի կանոնը չկա, եթե Զատիկի վրա կա 6 կետ, ուրեմն նա 6 տարեկան Զատիկ է, այո։ Ուրեմն Բոբը 40 տարեկան է։ Այի իհարկե հաջորդ մուլտֆիլմը, որի մասին ես կխոսեմ, գուցե ավելի ավակ սերունդ է իմանա, չնայած կարծում եմ փոքրիկները նույնպես գիտեն, Վինի Թուխի մուլտիկը նայել եք։ Այո։ Իսկ որ տարբերակն եք նայել, նորը թե հինը։ Նորը։ Նորը, հինը ոչ, երկուսն էլ։ Օրինակ սովետական հին տարբերակի Վինի Թուխի մեջ նրա ձայնը կրկնօրինակել է Եվգենի Լեոնովը, որպեսզի արջուկի ձայնը ավելի զվարճալի լինի, իհարկե Լեոնովի ձայնը 30% արագացրել են մուլտֆիլմի ընթացքում, սակայն եթե նրա ձայնը դնենք սովորական տեմպի եւ տեղողության մեջ, ապա կլսենք հենց Լեոնովի բնական ձայնը։ Իսկ Միկի Մաուսը դիտել եք։ Այո։ Սիրում եք։ Այո։ Իսկ երբևէ հանդիպել եք Միկի Մաուսին։ Ոչ։ Ես հանդիպել եմ։ Որտեղ, Սևակ։
չեմ հիշում ինչ միջոցառում էր եւ տղա ու աղջիկ Միկի Մաուսներ եկան մեզ հյուր։ Արինակ, հետաքրքիր է, որ Դիսնեյը, ով հնարել է Միկի Մաուսը, նա վախենում էր մկներից եւ չէր սիրում մկներ։ Չնայած որ հիմա երեխաները շատ են սիրում Միկի Մաուսին։ Իսկ Սիմփսոնների մուլտիկը նայել եք։ Սա ավելի շատ իմ ժամանակների էր, իմ փոքր ժամանակվա մուլտֆիլմերից էր եւ սերիալային տարբերակ ուներ, շատ սպասված մուլտֆիլմեր։ Այսպես տձև գլուխներով հերոսներ էին, չեք տեսել այդ մուլտֆիլմը։ Ոչ։ Կամ շատ, այսպես երկար մազերով, կամ առանց մազերի տարօրինակ հերոսներ էին այդ մուլտֆիլմում։ Նշեմ, որ 1990-ից 96 թվականներին արտադրվում է Դավ անվանումով Գարեջուր։ Սա իդեպ հենց այդ մուլտֆիլմից է վերցրել եւ հետագայում պարզվել է, որ այս Գարեջուր արտադրողները թույլտվություն չեն ունեցել, որպեսզի Գարեջուրն արտադրեն եւ կասեցվել է, բայց ի տարբերություն այն ժամանակվա, երբ այդ Գարեջուրը իդեպ հենց այդ մուլտֆիլմի շնորհիվ վաճառվել է ուրեմն 1 արկղը $24, ապա այժմ Գարեջուրը շարունակում է վաճառվել արդեն 1 արկղը $10,000. Ոյ, միայն հենց Սիմփսոններ մուլտիկի։ Իսկ ձեր ամենասիրած մուլտը ո՞րն է։ Միկի Մաուս։ Ահա, իսկ քոնը։ Ինն Կարնելիա, իսկ քոնը։ Դու չգիտես, Մարիա։ Ոյ, ես ինքս չեմ դիտե, իսկ Շրեկը դիտե՞լ եք։ Չես, այո։ Ես չէ։ Որ կերպարներն եք, չես դիտել։ Որ կերպարներն եք ավելի շատ սիրում։ Չես ուզել նայես, թե չեն թողել նայես։ Ա, չկար, չեն սպանի։ Ահա։ Շրեկը դիտե՞լ եք։ Այո։ Դուք որ կերպարներն եք ավելի շատ սիրում։ Բոլորը։ Բոլորը։ Նշենք, որ ես օրինակ ինձ չես հարցնում, ես էլ եմ փոքր երեխա, ես այդ մուլտֆիլմի մեջ սիրում եմ ավանակի կերպարը։ Այ հենց ավանակից էլ կխոսենք, սովակի մի հետաքրքիր բան, որ ամինատորները ավանակի շարժումները կառուցել են շան շարժումների վրա, իսկ սկզբնական շրջանում ճագարի շարժումների վրա։ Դրա համար էլ երևի շատ սիրում։ Հա, փաստորեն ունիվերսալ ավանակ է, ունիվերսալ էշ, կարելի ասել։ Ինչևէ, նաև նշենք Մադագասկար մուլտֆիլմով է տեսել ձերնից։ Մադագասկարը, Մարտինը, Գլորիան, Մարիան, Ալեքսը, դու տեսել ես այդ մուլտֆիլմը։ Որ տարբերակն ես տեսել, հենց նորմալ տարբերակը, թե հայկական տարօրինակ թարգմանությունը։ Ես ամենաշատը ռուսերենն եմ նայում։ Ու կարողանում ես հասկանալ ինչ են ասում։ Այո։ Դե ինչևէ, նշենք, որ այս մուլտֆիլմի բյուջեն իրականում $78 միլիոն է եղել եւ օրիգինալում Մարտինի ձայնը կրկնօրինակում է աֆրոամերիկացի մի երիտասարդ, որպեսզի, ինչպես մտադիր էր ռեժիսորը, նա ձայնն ավելի նեգրական երանգ ստանա։ Իսկ անառակ թռչնակի վերադարձ մուլտֆիլմը տեսել եք, Կեշայի։ Կեշայի։ Տեսել ես։ Կեշը։ Кеша, да. Тесел? Кеш попугай. Да, да. Который возвращался. Ага, да. И потерялся. Да. Я что тесел? Շատ հատկանշական է, որ Կեշայով շատ մայկան է, շատ հետաքրքիր բաներ կան։ Օրինակ դու ռուսերեն ինչ կարող ես մեզ համար ասել։ Ինչ? Ոտանավոր կարող ես ասել։ Ես տեսա, որ Ես դեռ չեմ սովորել։ Դեռ չես սովորել, իսկ հայերեն ինչ կուզես ասել։ Մայրիկը կարող։ Իմ մայրիկը։ Ահա, լսում ենք։ Թե տխրում եմ անմիջապես մայրիկիս մոտ եմ վազում, թե ուրախ եմ հրճվանքս, ես մայրիկիս հետ եմ կիսում։ Մի արև կան երկինք, մի սիրտ կան ու մի լուսի, մի գեղեցիկ հայրենիք ու մի մայրիկ թանկագին։ Ապրես, ապարենք, ապրես շատ։ Կորնելիա, դու շատ հանգիստ նստած ես այդտեղ, հետևում ես, ինչ կասես։ Ոչ մի բան, իսկ չես ուզում արտասանել։ Լավ, երեխաներ, իսկ օրինակ Նուպակաջի մուլտիկը նայել եք։ Հա, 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 այո։ Որ կերպարն է։ Հա, այո, հա։ Օրինակ դուք ում կողմից եք, մկան թե կատվի։ Մկան։ Ինչու՞։ Ինչու՞ մկան, ինչու՞ կատվի։ Հա՞։
Բայց ոնց է շուստրի։ Պակատուն։ Կատունը լուժեղ։ Իս չէ, կատունը մեծ։ Իսկ Մաշայի մուզիկով է նայել։ Ես։ Իսկ ու՞մ է Մաշան ամենաակտուալ։ Երեխաների ամենասիրած եւ ծնողների ամենաչսիրած մուլտֆիլմն է, ինչու՞, որովհետեւ Մաշայի ամեն թողարկումից հետո իրենց տան, օրինակ Մարիա, դու տեսել ես չէ Մաշան։ Եվ Մաշան նայելուց հետո ի՞նչ է կատարվում ձեր տանը։ Մաշային կրկնօրինակում ես։ Ամենօր։ Իսկ Մաշայի ճարությունները մայրիկի գլխին փորձել ես էջ։ Չէ։ Ոչ։ Լավ, իսկ այդ դեպքում դու որևէ բան կարող ես արտասանել մեզ համար։ Այո։ Եվ ի՞նչ ես արտասանելու։ Հայաստանը։ Գնացինք։ Հայաստան։ Հայաստանն ուտ քացը ընչում, ուտ եղբայրների համաստեղություն, մեկը լեռև է, մեկը լիճ է լուրտ, մեկը գետ է խեր, մեկը ձոր է մոտ, մեկը երկինք է, մեկը վարարեք, մեկը երկիչ է, մեկը արահետ։ Եվ բոլորն այնպես զուլված իրար հետ, որ ոչ մի քամի, ոչ մի թշնամի չի կարողացել այդ շղթան քանդել։ Հայաստան անուն, դու լույս ես անում, որ սկիզբ չունի ու չի վերջանում։ Ապրի Մարիա։ Ապրես, ապարենք, շատ ապրես։ Իսկ այ օրինակ դու ի՞նչ ես ուզում դառնալ, որ մեծանաս, ի՞նչ ես դառնալու։ Քաջ զինվոր։ Ես էլ էի փոցական տարիներին ուզում քաջ զինվոր դառնալ։ Իսկ ի՞նչ բանաստեղծություն կուզես ասել։ Իմ Հայաստան։ Լսեցինք։ Իմ Հայաստան։ Դե։ Իմ Հայաստան, իմ հայրենիք, երկնքի չափ սիրում եմ քեզ, թեև փոքրիկ շատ եմ փոքրիկ, քո մասին շատ բան գիտեմ ես, շատ եմ ուզում շուտ մեծանալ, քեզ համար լավ գործեր անել, քեզ արժանի որդի դառնալ եւ քո սիրտը ուրախացնել։ Ապրի մեծ։ Ապրես, ապարեն։ Օնակ Ռոբերտ, դու ի՞նչ ես որոշել դառնալ։ Նույնը։ Նույնը քաջ զինվոր։ Հա։ Իսկ դու քաղցիկներ, ի՞նչ ես ուզում դառնալ։ Կորնելյան, ես գիտեմ, որոշել եք քաջ զինվոր դառնալ։ Հա, Կորնելյա։ Բա ի՞նչ։ Բայց մի բան։ Ոչ մի բան չես դառնալ։ Այսօր Կորնելյան ուղակի լրության օր է հայտարարել իր համար, ամբողջությամբ դու ի՞նչ ես որոշել դառնալ, Մարիա։ Բարի ուսուցչուհի։ Բարի ուսուցչի, ոչ թե պարուհի, ուրշադիր երեք, այլ բարի ուսուցչուհի, հիանալի է։ Իսկ դու ինչի՞ ես ակտիվացար, ոգևորվեցիր։ Ես միշտ երեխաներին առաջ եմ մղում։ Հայա ջան, դու էլ կդառնաս զինվոր, ոչինչ։ Ես ասում եմ, մինչև քո հերթը գա, արդեն աղջիկներն էլ բանակ կգնան եւ դու անպայման կդառնաս քաջ զինվոր, համաձայն ես։ Ահա, շատ լավ։ Տղաներն են, չէ՞։ Մենք արդեն այստեղ խաղում ենք փուչիկներով։ Շատ լավ է կանում, կարծում եմ այսօր կարելի է նաև մեր երեխաներին ինչ ոչ տաղավարում տալ այդ ազատությունը խաղալ փուչիկներով։ Կորնելիա, դու վերջնականապես որոշել ես ոչինչ չդառնալ։ Հա՞։ Իսկ եթե դու էլ պարուհի դառնաս։ Ինչի՞։ Ոչ մի բան չես ուզում դառնալ։ Ինչեր ես ելի հեռուստատեսներ, թույլ տվեք նաև մեր ներկա փոքրիկներին շնորհավորել հունիսի 1-ի կապակցությամբ։ Առողջ եղեք ու միշտ հեքիաթով շրջապատված հեքիաթի մեջ անցկացեք ձեր մանկությունը եւ իսկապես ունեցեք մանկության այն լավ տարիները, որոնք անհրաժեշտ են մարդուն հետագա իր կյանքում ոչ միայն լավ հիշողությունների, այլ առհասարակ ամբողջ կյանքում դա թողնում է իր որոշակի հետքը, եթե երեխան կարողանում է իսկապես մանուկ լինել, այո, ճիշտ մանկություն եւ լավ մանկություն ունենալ, թող որ ձեր այս ջինջ եւ գեղեցիկ ժպիտները միշտ Երևան ձեր դեմքին եւ մեծանակ խաղաղ Հայաստանում։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ, մենք ուզում ենք իհարկե եւս մեկ անգամ շնորհավորել բոլորիդ այս գեղեցիկ, ուրախ ու միևնույն ժամանակ շատ պարզ, մաքուր ու ջերմ տոնի կապակցությամբ թող մեր փոքրիկները իսկապես լինեն, ինչպես ասաց Ասիան, խաղաղ Հայաստանում ապրեն, կարողանան մեծանալ եւ իհարկե միշտ շրջապատված լինեն իրենց սիրելի մարդկանցով։ Մենք երևի թե այսքանով կավարտենք մեր հատվածը եւ իհարկե եթերը կփոխանցենք մեր մյուս գործընկերներին։ Այո, ուրախ տրամադրությունը իհարկե շարունակվելու է Ֆորտունայի
բաց սենյակի տաղավարում, այնպես որ մնացեք մեզ հետ, շնորհավոր մեկը հունիսի։ Հաջողություն ձեռքով անեք։ Ողջունենք մեր հեռուստադիտողներին։ Շնորհավոր հունիսի 1։ Մեկը հունիսի, մեկը հունիսի, օրը խինդով լի է, դու ինձ հետ կիսիր, դե եկեք, պարբրնենք, երկենք միասին, մանուկների տոնն է, մեկը հունիսի, ուրա, ծափարում ենք, ծափարում ենք, ծափարում ենք, բարի լույս փոքրիկներ, բարի լույս, ինչպես է ձեր տրամադրությունը, լավն է փուչիկը, հա, և մեր տաղավարը գեղեցիկը, դեզ դուր է գալիս, ամենաշատը որ մտակ ներս, ինչ շատ ձեզ դուր եկավ, կպցնենք, ահա, սա հետո կպցնենք, ամենաշատը որ մտակ այստեղ սելի եստեր, ինչ քեզ դուր եկավ, երկելը, իսկ փուչիկները դուր եկան, այո, այո, սիրելի փոքրիկներ, իսկ դուք համակարգչով խաղում եք, դու խաղում ես, այստեղ դու, իսկ Մարի, Հեսուն, ահա, բոլորը խաղում են, իսկ ինչ մուլտֆիլմներ եք սիրում դիտել, ես Պաուկը, Պաուկը, Մարի Պարուկը, ես է, դու էլ ես Պաուկ կարծեմ շատ սիրում նայել չէ, բայց են, ինչ ես, բադիկն է, ես դիտեմ որ Հեսուն բադիկն է շատ սիրում, դոնալդ դակը, միշտ նա փորձում է դոնալդ դակը նայել, ուսենց, նուպագածին, նուպագածին, ես թեր, իսկ դու, տոմն ու ջերին, իսկ սետ ինչ մուլտֆիլմ է դիտում, նուպագածին, նուպագածին, ահա, տղաներով որոշել են նուպագածին, իսկ բակային խաղերից ինչ եք սիրում խաղալ, եթե որ հիշում եք շենքի բակ, ինչ եք սիրում խաղալ, ես կարուսել, կարուսել ես սիրում, ես են շենք որ բան են, ես ճոճոնակ, ահա, հա, իսկ ես թերը, տապկնոցից, իսկ սետը, հողերով խաղալ, հողերով կեղտոտ խաղալ, հա, կեղտոտ խաղ, դա էլ ոչ ինչ, ինչան գիտեմ, սետը նինպես դասի է գնում, այո, ոչ, սետը թե մանկապարտես, մանկապարտես է դա գնում, իսկ ես թերը արդեն դասի է գնում, ես թեր ինչ-որ բան մեզ համար կարտասանես, ինչ կարտասանես, Հայաստանը իմ անունն է, ազգանունն է, ինձ ստվող զորությունն է, իմ հինը երնորությունն է, իմ լեզուն է, այբուբեն, ուրիշ խոսքով այն ամեն, ոգոտվում է հայրենի տուն, ահա, ապրիես թերը, սետ ինչ-որ բան մեզ համար կարտասանի, այո, մենք մեր տունը պետք է կառուցենք միայն և միայն Հայաստանում, մեր պապերի բնորանում հայկական լեռնաշխարում, Գեցես, ինչպիսի հայրենասիրական ոգով է լցված մեր տաղավարը, նրանք փոքրիկներ են, բայց արդեն այսպես սիրում են իրենց հայրենիքը։ Այո, մեր հայրենիքի արժանի սավակները, հետնորդներն են լինելու։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ շնորհավորում ենք հունիսի 1-ի կապակցությամբ աշխարի բոլոր փոքրիկներին։ Ցանկանում ենք, որ նրանք միշտ լինեն առողջ, երջանիկ։ Եվ այսպես չարաճիճի, չէ՞ հեստեր։ Ահա, այո, այո, Էստեր, Էստեր մամամի։ Եվ ամենակարևորը, երբեք սիրելի բարեկամներ, չկորցնենք մեր մեջ մանկական այդ չարչությունը։ Ասում են երիտասարդությունը տարիք չունի, թող որ ինչքան էլ որ տարիներ ավելանան իրար վրա, հերթական հոբելյանը նշեք, հոբելյարը դառնաք, այդ ժամանակ էլ թող որ չկորցնեք ձեր մանկական չարչությունը, մանկական խեթությունները։ Այո, եւ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, սա այն օրն է, երբ որ մենք եւս մեկ անգամ փորձում ենք ուշադրություն դարձնել մեր փոքրիկներին եւ պետք է մենք նաեւ մեր ծնողներին, մեծիկներին, հա, այսպես ասած, ուղղորդենք, որ երեխաներին պետք է միշտ սիրել եւ ուշադիր լինել։ Այո, Էդգար, այո։ Անսուստ, անսուստ։ Անսուստ, անսուստ։ Այսօր մեծիկները նույնպես մանկանում են, չէ՞։ Այո, այո։ Ահա։ Դու մեզ համար ինչ-որ բան կարտասանես, Հեսու։ Ինձ որ գրպանդ ինչ-որ բան դնեք, ես դեպքում ինչ-որ բան կասես։ Թասպինակ ու անջեոցիկ։ Անջեոցիկ։ Լավ, երեխաներ, իսկ դպրոցում ես թեր, ինչ են ավելի շատ սովորեցնում ուսուցչուհիները քեզ։ Գումարում խանութ։
գումարում հանում, ահա, իսկ մանկապարտեզում ցեզ ինչ են սովորեցնում։ Ոտանավորներ։ Սը ջան, դու շատ գեղեցիկ արտասանեցիր, գուցե մեզ համար մի բան էլ արտասանես։ Ահա, ուրիշ բան կարտասանես։ Ոչ։ Մայ դու մեզ համար ինչ որ բան կարտասանես։ Խնդրեմ, արտասան։ Ահա, Մարինե։ Ծածկի սեղանը բացասել են ոչ մի աններկացուն, ցավիցով փլավը ծուկ կգնի, նաև ցանասան ապուններ, ինչպես նաև կան անցախենից պատասած աղցաններ։ Ոյ, ոյ։ Ինչ ինֆորմացիոն բլուի ծածկի մասին։ Խոհանոցային, այո, դե աղջիկ է։ Որ մեծանաս, լավ ես պատրաստելու խոհանոցում, Մարի։ Իսկ Մայրիկին հիմա օգնում ես։ Ահա, ապրի մեր խելացի։ Հեսու։ Այստեղ արդեն քայլչությունն է իհարկե չափ լացնում են եւ պարոնին խնդրում ենք վերադառնալ իր նստելու տեղը։ Խնդրեմ, համեցեք նստեք, պարոն Հեսու, համեցեք այստեղ։ Ահա։ Ահա, Հեսուն նազանդվեց, մեր սիրելի հեռուստադիտողներ, եւ շնորհավորեցինք փոքրիկների տոնը, այժմ պետք է նաեւ մի փոքրիկ խորուրդ տանք նաեւ ծնողներին, հա։ Մեր երեխաները շատ-շատ են սիրում համակարգչով զբաղվել եւ դա բոլորս գիտենք, ում տանը որ երեխաներ կան, անպայման գիտեն, որ նրանք շատ են սիրում զբաղվել, եւ այսպիսով հոգեբանները եկել են այն եզրահանգման, որ համակարգիչների վառ գույնն ու դինամիկան է, որ գրավում է երեխաներին։ Հա, երեխաները այդպես է, երբ որ համակարգչով վառ գույներ եք տեսնում, դա գրավում է ձեզ։ Այո, ասում են նաեւ որ տապաբապա։ Ահա, այսուն պատասխանեց արդեն, բայց ես կարծում եմ նաեւ գովազդն է պատճառը, գովազդն է շատ ցի, որովհետեւ գովազդում շատ արագ ռիթմիկան է զարգանում, շատ գեղեցիկ երաժշտություն է ներդրում, կադրեր արագ փոխվում, նաև գույներ կան։ Այսպիսի բաներ գրավում են երեխաները։ Ահա, գրավում են սետ։ Այո։ Այո, իսկ Մարիկ ես գունավորությունը գրավում է։ Այո։ Ինչպիսի մուլտֆիլմեր եք սիրում դիտել օրինակ համակարգչով։ Որ արագ գործողություններ են շարժվում, գունավոր կերպարներ են, այո, հավանաբար։ Այո։ Ահա, այո։ Փոքրիկները պատասխանեցին, որ այո։ Այո։ Եվ երևի թե այստեղ նաև ծնողների միտումն է, հա, որ նրանք միայն վատն են տեսնում, բայց պետք է նաև լավ կողմը տեսնել ինտերնետից, չէ՞, Էդգար։ Այո։ Նաև կարելի է տեսնել այդտեղ դրական բաններ, օրինակ շատ համակարգչային խաղեր զարգացում են երեխայի մտածողությունը, թույլ են տալիս նրան ավելի արագ կողմնորոշվել, եւ իհարկե ինչու ոչ, կարելի է ենթադրենք շատ մուլտֆիլմերի ձեռքել, որ հատկապես բաթ արժեքներ գուցե ուսուցանեն, բայց նաև կարելի է ուսուցողական, գեղեցիկ ուսուցողական բաներ ցուցադրել, հատկապես հիմա համացանցը շատ հարուստ է նման տեսահոլովակները, ենթադրենք տարերն են չէ սովորեցնում, երկեր են սովորեցնում, այլ լեզուներ, որ իսկապես կրկնվում են սովորեցնում, ահա, կենթանիների անուններ, ես շատ-շատ եմ հանդիպել, որ այլ օտար լեզուներով կենթանիների անուններն են սովորեցնում ըստ նկարների, այնպես որ հարգելի ծնողներ, պետք չէ միանշանակ վատը տեսնել համակարգիչների ինտերնետում, բայց ամեն դեպքում Արփինե ջան, իհարկե վատը առկա է, նաև պետք է զգուշանալ մյուս կողմից, իհարկե շատ ծնողներ կան, որ բացի թող վիճակի են թողնում իրենց երեխաներին եւ կարող են ժամերով մնալ այնտեղ, օրինակ վերջերս Facebook-ում մի նկար տեսա, որտեղ ասում է, ես ուրախ եմ, որ մեծացել եմ այսպես ու ցույց է տալիս ցեխի մեջ խաղացող երեխաներ, եւ ոչ թե այդպես համակարգչով բոլորը խաղում են։ Իհարկե անշուշտ շատ կարեւոր որ երեխաները բնական հենց այսօր, օրինակ ես թեին ասեց մուլտֆիլմ նայեմ, ասի ոչ, չի բակ խաղա, եւ գնաց բակում խաղաց։ Ահա, այսօր Էդգար, դու կատարել ես մեկ դրական գործողություն եւ քեզ համար եւ երեխայի համար։ Ես փոփուշ հայրիկ եմ։ Այո։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, նաև նշենք տարիքային սահմանափակումը, թե որ տարիքում քանի րոպե պետք է համակարգչով զբաղվեն եւ անցում կատարենք։ 5 տարեկանում հարգելի հեռուստադիտողներ պետք է 7 րոպե ընդամեն նրանք զբաղվեն համակարգչով, 6 տարեկանում 10 րոպե, 2-ից 5-րդ դասարանների աշակերտները 15 րոպե, 6-ից 7-րդը 20 րոպե, իսկ 8-ից 9-րդ դասարանների արդեն մեծ երեխաները, պատանիները 25 րոպե։ Իսկ 60-ից 80 տարեկան երեխաները քանի րոպե պետք է անցկացնեն։ Նրանք պետք է ընդհանրապես չանցկացնեն։ Ինչու՞։ Չի կարելի նրանք որտեղ պետք է անցկացնեն ժամանակը։ Տանը, գրքերի հետ։ Տանը։ Այո։ Իսկ ես վերջերս մի տեսահոլովակ տեսա, որտեղ երկու տատիկներ ճոճոնակ են այսպես ընկնում եւ նրանցից մեկը վայր է ընկնում։ Կարծեմ նրանց էլ չէ խանգարի նաեւ իշել բակ եւ երեխաների հետ մանկանալ ճոճոնակ նստել։ Այո։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ, էստաֆետը փոխանցում ենք մեր մնացյալ գործընկերներին, նրանք նույնպես կգան այստեղ։ Գան են ու Անին են։ Այո, Գան են ու Անին, սակայն ես եւ Էդգարը վերադառնալու ենք, այնպես որ հաջողություն, փոքրիկներ, հաջողություն։ Հաջողություն ձեզ բոլորս, այսպես ձեռքով ենք անում, ասում ենք հաջողություն, եւ եկեք բոլորով միասին ասենք. Շնորհավոր մեկը ունիսի։ Միասին նորից շնորհավոր մեկը ունիսի։ Woo!
Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, մենք նույնպես միանում ենք այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, շնորհավորում բոլոր փոքրիկներին եւ ինչու ոչ նաեւ մեծահասակներին, ցանկանում որ նրանք լինեն առողջ, անհոգ եւ երազանքներով լեցուն եւ այդ երազանքները իհարկե իրականանան։ Մեր փոքրիկներին եմ շնորհավորանքներին եւ ես նույնպես սիրելի հեռուստադիտողներ, բոլոր մեծերին, բոլոր փոքրերին եւ այն մարդկանց, այն մեծահասակներին, ովքեր որ ընդունում են, որ իրենք փոքրիկներ են այնուամենայնիվ, նրանց նույնպես շնորհավորում եմ եւ բոլոր մեր սիրելի փոքրիկներին ցանկանում եմ արևա շատ օրեր, գեղեցիկ ժպիտներ եւ թող որ ձեր բոլոր մանկական եւ մաքուր ջինջ երազանքները թող որ դառնան իրականություն եւ դրանում իհարկե ինչու ոչ բոլոր մեծահասակները օգնեն։ Այո, իրենց ներդրում ունենան։ Խոսեցինք երազանքներից, այ բոլոր փոքրիկները ունեն երազանքներ, ինքը մանկությունը հենց ինքնին մի երազանքների աշխարհ է, որ փոքրիկը ծնվում է եւ իր գաղափարներով, իր երազանքներով է ավելի ճիշտ շրջապատված լինում եւ գիտես ինչն է հետաքրքիրը, որ փոքրիկների երազանքները միշտ տարբերվում են նրանով, որ ավելի լայն են նրանց մտածողության սահմանները, քանի որ չեն ճանաչում կյանքը սահմանափակված չի, կյանքի բարդություններով նրանց մտածելակերպ ու երազում են այնպիսի բաներ, որոնք ֆանտազիաներ են թվում, բայց արիուտես որ այդ ֆանտազիա այնուներ, ինչ որ մի ժամանակ դառնում են իրականություն, ամենախենթ հայտնագործություններն ու գեղեցիկ բաներն էլ կարելի ասել, այո, հենց այդ երազանքների արդյունքում են ծնվում, մեծանում են եւ իրենց երազանքը տանելով իրենց կյանքի հետ դարձնում են իրականություն, միգուցե լինում են այդպիսի մարդիկ էլ, բայց այ կյանքը երբեմն ստիպում է որ մեծանան եւ փոխեն իրենց երազանքները, ավելի լուրջ են դառնում այսպես ասած երազանքները, ես կցանկանամ որ մեր փոքրիկները մեծանան եւ իրենց մանկական ուրախ եւ ան երևակայելի, ան իրականանալի թվացող երազանքները իրականություն դարձնեն։ Քանի որ բոլոր երեխաները բարի են, դրա համար կարծում եմ, որ բոլոր երազանքները նույնպես բարի են։ Շատ հաճախ մենք նկատում ենք, որ փոքր երեխաները ասում են, որ գիտես, երեխաս սուտ է խոսում, բայց իրականում նրանք ոչ թե սուտ են խոսում, այլ քանի որ նրանք իրականության եւ երազանքի սահմանները դեռևս չեն ճանաչում տարիքային այդ շրջանում, դրա համար էլ նրանք ոչ թե միտումնավոր կերպով ստում են, այլ հակառակը երազանքը իրականությունը խառնում են երազանքների հետ։ Այո, խառնում են երազանքների հետ եւ հենց մեծանալով նրանք նոր են ճանաչում կյանքը, նոր են տարբերում կարելին, չի կարելին, սուտը իրականություն եւ նրանց համար կյանքը մի ուրիշ տեսակ է։ Վերջերս մի կարծիք լսեցի, որ ճապոնացիները մինչև 6 տարեկան իրենց երեխաներին միտումնավոր չեն ասում ոչ, քանի որ մտածում են, որ երեխաները չեն հասկանում ոչ բառի իմաստը։ Եվ մենք նույնպես կարծում ենք, որ անթադ երեխաներին ասում ենք ոչ, չի կարելի։ Նրանք գնում են եւ ավելի են ուզում փորձել անել դա։ Այո։ Տեսնել ինչի՞ չի կարելի։ Դիտավորյալ անում են, չէ՞։ Այո, ինչի՞ չի։ Գուցե դրա համար ճապոնացիները ավելի առաջ են եւ խնայում են իրենց նյարդերը եւ ասում են, որ երեխան, եթե ինքը գտնում է, որ պետք է դա անի, փորձի, արդյունքում հասկանա, որ դա չէր կարելի, ավելի լավ է, որ նրանց մոտ ռեֆլեքս առաջանա եւ կարծում եմ, որ կան տեղեր իհարկե, որ դա արդյունավետ միջոց է հանդիսանում։ Եվ երազանքների մեջ էլ երեխաները շատ մեծ դեր ունեն մուլտֆիլմերը, նրանք հենց մուլտֆիլմեր նայելով են նաև այդ երազանքները ստեղծում, ցանկանում են նմանվել իրենց սիրելի մուլտհերոսներին։ Ես կուզեի իմանալ այսօր մեր տաղավարում գտնվող փոքրիկների սիրելի մուլտֆիլմերը որոնք են եւ ինչ երազանքներ, ինչ են ուզում նրանք սովորել այդ մուլտֆիլմերից։ Ողջույն Բահրամ։ Բահրամ, մեր գրանցը ասեն արդեն ճանաչում եք դիտել քո անունը։ Իսկ կասես, որն է քո սիրելի մուլտֆիլմը եւ Տոմի Ջերին։ Այն ինչու ես հենց Տոմի Ջերին սիրում։ Պատմես, ինչն է սիրում այդ մուլտֆիլմի մեջ հատկապես։ Ջերին։ Ջերին, մեկնիկին է սիրում դու։ Այո, դու պաշտպանում ես, դու պաշտպանում ես երևի նրան, հա, Թոմից։ Իսկ դու կասես քո անունը փոքրիկ։ Սուսի։ Իսկ քո սիրելի մուլտֆիլմը ո՞րն է։ Մաշա։ Այն ինչու ես սիրում հենց Մաշա եւ Մեդվեդ մուլտֆիլմը։ Ինչու ես սիրում։ Ինչն է սիրում այդ մուլտֆիլմի մեջ։ Մաշան է սիրում ավելի շատ, թե Արջին։ Մաշան։ Ինչու՞, որ նա չարաճիճի է։ Չարաճիճի է, այո։ Դու ել ես չարաճիճի։ Հա։ Հա։ Իսկ ինչ ես կարծում, մենք պետք է Մաշային նայենք եւ հասկանանք, որ պետք է նրան նման չարաճիճի լինենք, թե հակառակը։ Պետք է նայենք եւ ասենք, որ դες չի կարելի նրան նման չարաճիճի լինել։ Հակառակ։ Հակառակը չէ։ Շատ լավ է փոքրիկ։
Լուսինե, իսկ դու ինչ մուլտֆիլմ ես սիրում? Դեսպասերը։ Ապրես, իսկ ում ես շատ սիրում, գայլին թե նապաստակին։ Նապաստակին։ Ինչու՞ որովհետև նա չի ուզում գայլերել ուտի։ Ահա, իսկ գայլը փորձում է, չէ՞ նրան ուտի։ Այո։ Եվ ամեն կերպ նա փորձում է փախչել, չէ՞։ Փախչում, այ ո՞նց է նապաստակը փախչում։ Ինչ որ դրվակ կարող ես հիշել, ո՞նց է նապաստակը փախչում, ինչ է անում, որ փրկվի գայլից։ Չես հիշում։ Լավ, չի հիշում։ Իսկ դու հաճախում ես մանկապարտեզ։ Այո։ Խաղում ես փոքրիկների հետ։ Այո։ Իսկ ի՞նչ խաղ ես սիրում խաղալ։ Կուբիկներով։ Հա, կուբիկներով։ Իսկ Սուսին ի՞նչ խաղեր ես սիրում խաղալ։ Իսկ Սուսիկը եւ Վարամը հաճախում են արդեն դպրոց, նրանք առաջի դասարան են։ Նրանք արդեն մեծահասակներ են։ Նրանք ոչ միայն արդեն խաղում են, այլ նաեւ սովորում են, եւ ես կուզեի իմանալ, նրանք սիրով են հաճախում դպրոց, թե ոչ։ Այո։ Եվ ի՞նչն է քեզ դուր գալիս դպրոցում ավելի շատ։ Այո, արաբության արտանում ես, ասում ես գնամ դպրոց, ի՞նչ եմ անելու։ Ի՞նչն ես սիրում։ Կարդալը։ Կարդալը։ Եվ արդեն դու տարիի ճանաչում կարողանում ես կարդալ։ Այո։ Իսկ դու ի՞նչ ես սիրում դպրոցում։ Իսկ ոտանավորն ես սովորել եք արդեն, ի՞նչ հետաքրքիր է։ Կարտասան ես քո սիրելի ոտանավորը։ Դե՞, լսում ես, Բահրամ։ Այբենարան, դու հնատար ոսկեբերան, լծված խինով, լծված սիրով, ասում են քեզ մնաս բարով։ Ապրես։ Իսկ դու մասնակցել ես վերջին զանգին։ Ես ուրախ եի դու այդ օրը։ Արդեն դու տարաճանաչ ես, այնպես չէ՞։ Շատ լավ է։ Իսկ դու, Սուսիկ, քո ձեռքերով ստեղծված հայեց գրերով քանոն են գերտում ոսկե տառերով եւ այսօր ահա ծմեցածում հայերի լեզվով տալիս են գերտում, որ անունը քո հավեր կհիշվի մարդկանցին ու դա չի խամրի։ Ահա, ապրես, փոքրիկ։ Դու նույնպես առաջին դասարանը արդեն ավարտել ես, այնպես չէ՞։ Այո։ Իսկ ուսում ես գնալ երկրորդ դասարան։ Իսկ ինչ ես ուզում երկրորդ դասարանում սովորես, չէ՞, որ դու արդեն մի տարով մեծացել ես։ Արդեն դու տարերը գիտես, դու արդեն ուզում ես ինչ որ հեքիաթներ կարդալ, այո՞։ Իսկ էլ ինչ ես ուզում կարդաս, էլ ինչ ես ուզում իմանալ։ Դժվարանում ես պատրաստ։ Լավ, մեզ պաստորեն մեր մյուս փոքրիկը մանկապարտեզի հաճախում, բայց նա նույնպես ոտանավոր գիտի եւ կարծում եմ կարող է։ Այո, մանկապարտեզում դու սովորել ես, չէ՞։ Իսկ ի՞նչ բանաստեղծություն կարդասան ես։ Մայրիկը կարտասան ես մեզ համար։ Դե արտասանի՞ր, մենք լսենք։ Մայրիկս կարծես ծաղի կես սիրուն, վարդ է կակա չէ չէ մանուշակ է, մայրիկս լույս է արևից է տակ, ինձ համար հույս է, ինձ համար փարաս, շատ եմ սիրում քեզ իմ մայրիկն քուր։ Ապրես, ապրես։ Երեխաներիս դուք ի՞նչ եք կարծում, այսօր ի՞նչ օր է։ Դու գիտե՞ք դրա մասին։ Այո, իրանք գիտեն, ես կարծում եմ, եւ կասեն հիմա ինչ օր է։ Ունիսի 1-ը ի՞նչ օր է։ Երեխաների տոնը։ Այո, երեխաների պաշտպանության տոնը։ Ապրեք։ Եվ ես կուզեի հիմա մենք բոլորս միասին այ մեր տաղավարից ողջունենք կրկին անգամ մեր բոլոր փոքրիկներին, նրանց մաղթենք ուրախ եւ երջանիկ մանկություն, եւ այսպես ձեռքով անենք բոլորին, դե երեխաներ, ինձ հետ միասին։ Բոլոր փոքրիկներին այսպես ձեռքով բոլոր փոքրիկներին եւ ձեռքով արա։ Մաղթենք բարի եւ ուրախ մանկություն եւ ասենք տեսություն։ Տեսություն, սիրելի փոքրիկներ։ Տեսություն, սիրելի փոքրիկներ եւ սիրելի հերոստա դիտողներ։ Վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ եւ կրկին ու կրկին ասում ենք շնորհավոր հունիսի 1-ը։ Շնորհավոր 1-ը հունիսի եւ բարև ձեզ սիրելի փոքրիկներ, կներկայանաք։ Ինչպես է ձեր անունը, հարգարժան պարոն։ Մարտուն։ Մարտունի ձերը սիրելի օրիորդ։ Լարիսա։ Լարիսա, կեցեն Լարիսան եւ Մարտուն, ովքեր հենց նոր միացան մեզ մեր վերջին բաժնում եւ հետաքրքիր է իմանալ, ինչ են հատկապես սիրում ուտել Մարտունը եւ Լարիսան։ Ահա։ Եվ Մարտուն, դու ի՞նչ ես սիրում շատ ուտել։ Միրգ։ Այո, papai-ն ասում է, դու գալուց անպայման դրանից կբերես։ Պաղպաղակ։ Ահա, Մարտունը պաղպաղակ։ Լարիսա։
պաղպաղակ, բոլոր երեխաները անշուշտ պաղպաղակի խնդրեն, այո, սիրահարներ են, շատ են սիրում։ Եվ այսպիսով մեր սիրելի փոքրիկ հյուրեր, մենք այսօր ձեզ մի փոքրիկ հարց ունենք նաև, դուք համակարգչով խաղեր խաղում եք Լարիսը, իսկ Մարտունը, և կարող եք բացատրել, թե ինչն է ձեզ գրավում համակարգչի մեջ, գույները միգուցե։ Ինչ եք, հատկապես համակարգչով ինչ եք նայում, մուլտֆիլմ, իսկ խաղեր խաղում եք, խաղում եք, մանկական ֆիլմեր տեսնում եք։ Իսկ Մարտունը ո՞ր մուլտֆիլմն է ամենաշատը սիրում։ Ապա Մարտուն, ո՞րն է շատ սիրում։ Այո, օրինակ ձեր սիրած հերոսը, մուլտ հերոսը ո՞րն է։ Մաշան, իսկ քո նմա Ասակայլուկը։ Ասակայլուկը։ Գայլուկը, Մարտունն ինձ փոխացեց, ո՞ր գայլուկը։ Գայլուկը, իսկ արջուկին սիրում ես, Մաշայի ընկերոջը։ Ահա, սիրում եմ։ Մարտունն ասեց այո։ Եվ այսպեսով հարգելի հեռուստադիտողներ, փորձում ենք շարունակել մեր կիսած թողած թեման համակարգիչների հետ կապված, եւ այսպեսով Էդգար հատուկ կանոններ են, չէ՞, գործում։ Այո, շուտ։ Այո։ Եվ կարծում եմ շատ կարևոր է եւ պետք է որ հետաքրի ձեզ, հատկապես նրանց, ովքեր ունեն մանկահասակ երեխաներ, սիրելի հեռուստադիտողներ, խնդրում եմ լսեք շատ ուշադրությամբ։ Այսպես եթե տնային համակարգիչ չունեք, պարզապես պետք է որոշ ամտանգության նկատառումներ հաշվի առնեք։ Համակարգիչը պետք է լինի պատուհանից ձախ։ Սա փաստորեն նույնպես կարևոր հանգամանք է, մութ սենյակը բացարձակապես ցանկալի չեն։ Տարածքը, որտեղ տեղադրված է համակարգիչը, պետք է լինի առնվազն 6 քառակուսի մետր։ Հատակը պետք է այնպեսի նյութից լինի, որպեսի հաճախ այն խոնավ շորով երբեմն լվացվի, երևի թե խոնավությունը որոշակի, այո, նաև թացացրի գուցե, էլի, չգիտեմ։ Եթե օդափոխիչ համակարգ չկա, ապա անհրաժեշտ է ժամանակ առ ժամանակ օդափոխել տարածքը, պատուհանով, պատուհան բացվի կամ դուռ բացվի։ Նաև պետք է հետևենք, որպեսզի երեխայի աչքերը էկրանից գտնվեն ոչ պակաս 50 սանտիմետր, իհարկե սովորաբար ավելի նորմ է համարվում, ավելի ճիշտ է համարվում 60-ից 70 սանտիմետրը։ Ահա, եւ այսպեսով փոքրիկներ, լսեցիք թե ինչ ասեց մեր պարոնը։ Ուշադրություն, բայց ոչինչ չհասկացան։ Բայց ոչինչ չհասկացան, ոչինչ։ Մեծիկները նույնպես կնային եւ ամեն ինչ կհասկանան։ Մեծիկները կարող են լսեն, հասկանան եւ օգտագործեն այդ օգտակարը։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, եթե հարմարավետ սեղանություն չկա տանը համակարգչի համար նախատեսված, ապա այն կարող եք դնել սովորական սեղանին, սակայն այս դեպքում պետք է աթոռը մի փոքր հարմարավետ լինի, հաշարժական լինի բարձրությունը, որպեսզի փոքրիկին հարմարավետ դիրքի վերեք, եւ պետք է ստեղնաշարը նրան շատ մոտ չլինի եւ շատ հեռու չլինի, որ նրանք փորձեն ձգվել, այսինքն այդ չափերը պետք է անպայման ծնողները ուշադիր լինեն, եւ թիկնակ պետք է ունենա աթոռը, որպեսզի երեխան հանգիստ հենվի եւ որպեսզի մեջքի խնդիրը հետագայում կարող է կորացման խնդիրներ առաջանալ։ Այո, եւ այսպեսով սիրելի հեռուստադիտողներ, պետք է հետևեք այս փոքրիկ այսպես ասած կանոններին, եւ ձեր երեխաները համ խելոքը զբաղվեն համակարգչով, համ առողջական խնդիրներ չեն ունենա։ Եվ Մարտուն, դու մանկապարտեզ ես գնում թե դպրոց։ Քոլեջ։ Ո քոլեջ, բրավո, բրավո։ Եվ ամենաշատը ինչ են քեզ սովորեցնում քոլեջում։ Օրինակ, ուսուցչուհիները ինչ խորթ են տալիս հաճախ։ Ասում են խելոք մնա, թե ասում են ընդհակառակը տանը բարկացրուցնողներին, ի՞նչ են ասում։ Հա՞։ Ասում են բարկացրուցնողներին։ Իսկ դուք մեզ համար ինչ-որ բան կարտասանեք, սիրելի Լարիսա, խնդրեմ։ Ինչ-որ, ասում ենք քեզ։ Ծաղիկներին այս աշխատը աստիկներ են կոչել մարդ։ Ծաղիկ եմ ես բազմատերև, սրտիկ ունեմ ոսկե աստղիկ, երբ գիշեր է իջնում երկնից, աստղիկներն են ժպտում վերին, աստղիկներն էլ վարչեր մաքին, ողջունում են քուրիկներ։ Ահա, բրավո Լարիսայի, բրավո, բրավո։ Նույնպես մի գեղեցիկ աստղիկ ես։ Այո, բայց գիտեք, ես եւ Մարտունը նախանձեցինք եւ Մարտունը նույնպես պետք է արտասանի, չէ՞ Մարտուն։ Այո, եւ այսպեսով լսում ենք։ Մեր շուրջը լեզում է շինունոր, մեր շուրջը խոսում է այլորեն, եկ խոսեր եղբար ի միայն հայերեն։ Մեր ախր զարմանալի է, բոլորը միանշանակ միայն խոսում են հայրենասիրական ոգով եւ բոլորը կրթում, կարծես հենց իշ տարեկից, իրենց փոքրիկ տարեկից մեզ դասերակում են եւ ասում են, որ հանգարի դեթե անգամ ուրիշ երկրներ գնաք, չմոռանաք ձեր մայր լեզուն եւ սովորեք, պետք է խոսել հայերեն լեզու։ Այո, եւ երևի թե ճիշտ ժամանակն է, որպեսզի շնորհակալություն հայտնենք բոլոր մեր մանկապարտեզի ուսուցիչներին եւ դպրոցում աշխատողներին, բոլոր հասարակություններին, շնորհակալություն։ Քանի որ նրանք իսկապես մեծ դեր են գրավում մեր փոքրիկների, հա, իրենց մտքեր
հայերի կազմավորման, նրանց որպես հայ դառնալու գործում։ Շնորհակալ ենք ձեզ, շարժվեք նույնիկ երբ եւ միշտ դասերակեք հայրեն ասել փոքրիկների մեզ համար։ Այո, շնորհակալություն, որ դուք այս ժամանակը ընտրեցիք անցկասել հենց մեզ հետ։ Ֆորտունա Մարզանյանը շարունակում է իր տոնական եթերային ընթացքը, իսկ դուք այսօր անպայման կարծում եմ ժամանակ գտնեք ձեր փոքրիկին ինչ որ տեղ տանել, պարզապես թեկուս այգով քայլել, մի փոքրիկ պահպանակ նվիրել, եւ նա իրեն կարծում շատ ավելի լավ կզգա։ Այո, շնորհակալություն ենք հայտնում Ֆորտունա Մարզանյանը ընտրելու համար եւ ցանկանում ենք աշխարհի բոլոր փոքրիկներին, որպեսզի խաղաղություն լինի եւ նրանք միշտ երջանիկ լինեն եւ իրենց չարաճճիությունները փորձեն կատարածել։ Գնացինք այսօրվա համար այսքանը։ Երբեք չկորցնեք մանկական հոգեվիճակը, եղեք երջանիկ եւ մնացեք բարյա։ Հաջողություն բոլորս, կոչում ենք հաջողություն,